Hare Luxkuire. Bidi gartam ardasanem avarairum vor kraze vachagan hovannisyan. Votki yelav ashkharn hayots hayreniat surp sirovli zer umanuk vokin amphoch hayastan yaits ashkharhi. Votki yelav yegeretsin Խաչնիր գրծքին զերտվահան, շուրթին աղոտք, սրդում ցասում, ցերքին սուրը հաղթական։ Ամբերի պես երկու հսկա փանակները լեռնացան, դղմուտ քեդի զույգ ափերին ծաղիկները թալգացան։ Շրմթացին ահեղաքոչ զրահները երկուստեք, ուշողացին ավարայրում հազարավոր նետ ուտեք։ Գրվում էին քաչերն հայոց, այնպես հուժգու մոլեքին, որ զարգերից նրանց հզոր սարն էր թնդում ահակին։ Զարգում էին ու մերտ ընկնում մրնչյունով ահարգու, խլում էին մահն իրարից, յանք բարգևում մեկ մեգու։ Ոտքի ելան փոլորը մեկ, հովիվ, ռամիկ, ուրանչբար, վրեժով էր լցվել հայոց երկրում ամեն թուփ ու քար։ Ոտքի ելան դիկնանք հայոց ցասման փոցով հրտեհված, քերահզոր բարսիկ հզոր զորքի ու փողերի թեմ արփած։ Եվ այն օրից երգին հայոց ձնեց վարդան ու արդակ, որոնց կյանքով ոգի արավ երգիրը մեր փովանդակ։ Ու դես այսօր հողաքնդի ամեն ձայրում հայը գա, հայը երկրի սրդում անգամ ունի արևն իրան մահ։ Ավարայրի ծնվեց օրն այս կյանքով ազատ մեգընդ միշտ, որ ձաղգի է փոխվել հայոց երկրում ամեն վերք ու վիշտ։ Ցնձա երգիր, ցնձա հավերժ ու հաղթական, աննգուն, զի այսօր էլ ունես քեզ հետ քաչ վարդաններ ցուցազում։ Շնորհակալ ենք Սետա։ Հիմա մեզի պիտի երգե մեն երգե դիգին պետի Ավետիքյան, լրեց ամբերած երգը անշուշտ հաճախ լսած են, քանի որ վարձանաց է արդին երբով ամեն բան գրկնություն գալա, բայց պետք է հիշենք, որ մենք անցյալ ունինք և այդ անցյալը պետք է շարունակողները լանք, այդ անցյալի հույսը, անոնց հավատքը այսօր մեր ալ պետք է լա։ Ուրեմն կուզեմ գարցալ բարերը լրեց ամբերը։ Լրեց ամբերը եկան ծածկեցին երկինքն ու լուսինն աչքես խլեցին, խլեցին։ Մնացի մենակ հոգիս վրտոված, ծերներս ծոցիս, կլուխս քաշ արած։ Եվ այնուհետև ամեն իրգուն մնում եմ լուսնի խաղաղ ծակելուն, նորադխրամած դեմքը նայելիս հիշում եմ թշվար վիճակը ասքիս։ Ահ ծոլա փայլե դխրատեմ լուսին, կուցե քո փայլից փայլ դաս եւ հային։ Բադմե շադերուն վարդանի մահը, գամ ինչպես գորավ հայ ասխի քահը, գամ ինչ վեհ սիրով սիրում էր վարդան մայրենի հողը աշխարհն Հայաստան, մայրենի հողը աշխարհն Հայաստան։ Այ հիմա գրաբրեմ, որ պետին իր քեղեցիկ ցայնով աս երկը երկը մեզի։ Smart of us.
Ziz Kuchas Karsharats Yevainu Hedev Minchev Irigun Manum En Honi Shvar Vijagaskis Ach Tzola Paile Dachratem Lusin Kutzeko Pailitz Pail das Yev Hayim Bat Meshach Ուրեմն, այսօր Վարդանանց է։ Վարդանանց ասպադերազմը վերջերս չի պատահեցավ։ 1567 դարիներ առաջ տեղի ունեցավ։ Բայց գարժի ասպադերազմը թարճալ հիշեր ասկան դարիներ վերջը։ Պատերազմը բոր գերբոմը մեկ որ դեպեց և անալ բարդությամբ վերջացավ։ Այսօր որ մեկ հայը չի հիշեր, իրական հայը չի հիշեր և չի բարձենար այս Վարդանին և իր ընկերներուն, զորագիցներուն, անոնց խաչության, անոնց հավադարմության, անոնց սիրույն Քրիստոսի հանդեպ, անոնց նվիրակործումը Քրիստոսի հանդեպ և այն պատերազմը, որ իրենք մղեցին, Քրիստոսի անունովը գրեցին։ Եվ այդ պատերազմը մղեցին ամենազորավոր թշնամին Բարսիկին դեմ, որ իրենց թշնամի էր անիգա։ Ուրեմն, Վարդան և իր ընկերները այսօր թարցալ կհիշենք, այո շատ տարիներ անցած են, բայց ինչու համար դա գավին կարևոր է այս քեղել պատերազմը, որ տեղի ունեցավ։ Ուրեմն, պիտի գիտենք անիգա։ Պատմության մեջ թեմքերու և թեփքերու կհանդիպինք, որոնք փարոսի պես փայլած են, և անոնցը մեկն է Վարդանը, որ այսօր միլիոնավորներ, հայեր ներշնչած է։ Վարդան դագավին այդ հերոսներըլ մեկն է և մեր ամենասիրելի հայ հերոսներըն մեկը եղած է։ Նախ բատմական ագնարկ մնե դենք թե ինչ պաներ դեղի ունեցան և ինչ էին բատճարները, որ այս պատերազմը դեղի ունեցավ։ Նախ ուսեմ, որ ասիկա գերբոմը կաղվացք է, քանի որ ամեն դարի նույն պաները գսենք, բայց որպես հիշենք և աստո պարկ տանք, որ մենք այս պատերազմին հետևորդներուն և ասխին հետևորդներն ենք։ Ուրեմն պատմական ագնարկ մնայինք այս դեպքին։ Ինչու համար այս հերոսները ընդրեցին մահը Քրիստոսով, քան թե կյանքը առանց Քրիստոսի։ Այս դեպքը պատահեցավ 5-րդ տարուն, և 5-րդ տարը մեր ասքին ոսկե տարն էր։ Դագավին այս հիմակվա մեծ ասքերը քոյություն չունեին, մեր ասքը արդեն իր ոսկե տարը գաբր էր։ Հայը որով հետև առաջին տարուն սկսյալ աստուծո խոսքը լսած էր։ Եվ որ դեր Իսուս Քրիստոս խաչվեցավ և վերջը հարություն առավ, իր աշակերտները և իրեն հավատացողները ամեն կողմ սկսան դեր Իսուսի մասին խոսիլ, անոր հարության մասին խոսիլ, բայց հալածանքը սկսավ, ինչպես սովորական է աստեցակ պաներում։ Եվ որ հալածանքը սկսավ, ժողովուրդը ծրվեցավ, բայց ուր որ կացին, աստուծո խոսքը հոնդեղը կարոսեցին։ Եվ երկու աշակերտներ, Հիսուսի աշակերտներ, առաքյալներ են, Թադեոս և Բարտոլոմեոս, անոնք ալ Հայաստան եկան և հոնք հարուցեցին։ Եվ հայությունը սկսավ այս ճշմարտությունները լսել և սիրել և ընդունել երբոմը։
Եվ վերջնալ Գրիգոր Լուսավորչի քարոզությամբը մեր հայ ժողովուրդը քրիստոնեությունը պաշտոնական իր երկրին պաշտոնական գրոնքը ընդունեց 301 թվականին։ Եվ այնքան քերեցիկ ճշմարտությամբ, անեղծությամբ ընդունեցին եւ խոնարհությամբ Քրիստոսի խաչին տակ եկած եւ Սուրբ Հոգիով մկրտվեցան եւ այս թեպքը այնքան հրաշալի իրենց աստեց, որ խորեցան, որ Հիսուս ուղղակի հայերուն համար եկած է աշխարհ եւ Հայաստան եկած է, ուրեմն այդ եկած տեղը կոչեցին Էջմիածին, այսինքն Միածինը հոն իջած է, այդքան որ հայերը սիրով ընդունեցին։ Մենք հայերս ընդիր հող եղած ենք, ինչպես որ Սուրբ Գրքի մեջ տեսակ-տեսակ հողերու մասին գխոսի, մենք ընդիր հողին նմանած ենք, որ երբ որ ճշմարտության սերմերը ցանված են մեր մեջը, ընդունած ենք այդ առաստաշորում իսկապես օրտությունը մենք ունեցած ենք, աղեկ սերմին նմանած ենք եւ աղեկ հողին նմանած ենք։ Մենք այնքան զսպված եւ անոր խոսքը սիրած ենք, որ պետք սկացած ենք մեր լեզու մեր աստվածաշունչ ունենալու, քանի որ այն ադեն հայերեն աստվածաշունչ չկար։ Եվ մի քանի ասենք թե հոգևորականներ, բանականներ, ուսյալները գիտեին ասորերեն կամ հունարեն եւ այն ադեն աստծո խոսքը կար այդ լեզուներով, բայց հայերեն լեզվով չկար։ Ուրեմն այս իսկ պատճառով բարձապես, որպեսզի աստծո խոսքը մեր լեզվով ունենանք, անոր համար չանք թափեցին եւ Աստծո խոսքը գսերներոթուն եւ Սահակ Մարթեւ Կաթողիկոսի օրով մեր հայրերը սիրեցին դերը եւ Աստված, քանի որ իրենք շատ անգերձորեն Աստծո փառած էին, Աստված Սուրբ Մեսրոպ Մաշտոցի մեր հայկական քիրերը տվավ եւ այդ քիրերուն պատճառով մենք ունեցանք մեր հայերեն լեզվով Աստվածաշունչը։ Այո, Աստվածաշունչը մեր ցերկերուն մեջ ունեցանք, ուրեմն ամեն կողմ սկսան հայերեն սորվել եւ սկսավ հայերենի թարգմանվել աստծո խոսքը եւ սկսան ուրիշ քերեցիկ հադորներ թարգմանել ուրիշ լեզուներեն, ինչպես նաեւ մեր առաջնորդները եւ մեր գիտնականները իրենք սկսան գրել շատ քերեցիկ կարեւոր հոդվածներ հայերեն լեզվով եւ այսպես աշխարհը երբոմը, մեր հայ ազգը երբոմը ուսանեցավ եւ քան եղան աստծո խոսքին ճշմարտությունով զինվեցան եւ զորացան։ Եվ առաջին քիրքը, որ թարգմանեցին 66 քիրքերուն մեջ են աստծո խոսքեն, Արագած քիրքն էր։ Եվ այդ Արագած քիրքը այնքան օգտակար եղած է մինչև այսօր մանավանդ երիտասարդներուն, բադանիներուն, որ ամեն օր գարտան քոնը գլուխը, որովհետեւ աստծո խոսքին ճշմարտությունով գարենան ապրի։ Ուրեմն այս երբով հիմը տրվեցավ հայկական դպրության եւ սկսան հադորներ եդեւ-եդեւի եւ ուրիշ նյութերու մեջը մեր հայ ժողովուրդը սկսավ քերեցիկ բաներ արտադրել։ Քրիստոսի սիրուն շնորհքին այնքան ամեն դեղ դարացվեցավ, ոչ թե միայն որոշ ընտանիքներու կամ բարձրաստիճան ընտանիքներու մեջ, այլ ամենը բարձ ընտանիքներու մեջ նույնիսկ սկսան աստծո խոսքը սորվել, երբ որ Հայաստան ամեն կողմ դպրոցի վերածված էր, քանի որ մեր հայերը սիրեցին աստծո խոսքը, ճշմարտությունը սիրեցին, որովհետև իրենք նախապես հեթանոս էին եւ գիտեն դեր հեթանոսությունը որչափ պարապ գրոնք մներ իրենց, ուրեմն հիմա որ աստ ճշմարիտ գրոնքը դեր Հիսուս Քրիստոսը ընդունեցին, բոլորովին հայերուն յանքը փոխվեցավ եւ սկսան այն շենքերը կամ այդ ադրուշանները, որ ունեին իբր բարսկական արևի բաշտումին դեղեր, սկսան անոնք եկեղեցիներով վերածել, հեթանոսական դոները սկսան քրիստոնեական դոներով վերածել, եւ նաեւ ընդանեկան ընկերային հարաբերությունները սրբացան, որբը որբեվարին ձերը, հիվանդը, դգարը, օտարականը ուշադրության հոգածու դարձան եւ թասիերագության յետրոններ հիմնուեցան ամբողջ Հայաստանի մեջ, վանքեր, դպրոցներ եւ ասածիպես ամբողջ Հայաստան երբոմը վարժարան եղավ։ Եվ քյդը եղավ, Վարդան Հազիվ 14-15 տարեկան պատանի մներ, եւ ինքը թորնիկն էր Կաթողիկոս Սուրբ Սահակ Մարթևի, ուրեմն իր մայրը Կաթողիկոսին աղջիկներ, անունն էր Սահագանուշ, իսկ իր հայրը Մամիգոնյան այն ադեմվա փանագին զորավարն էր, ուրեմն համազաս Մամիգոնյանի դղան էր Անիկա, Անիկա գրթվեցավ եւ թասիերակվեցավ
թե իր մորը եւ մեծ հորը ձունգերունքով քրիստոնեական գրթությունը ստացավ ու նաեւ զինվորական գրթությունը ստացավ իր հորը գողմեն, քանի որ անիկա սպարաբեդ էր հայոց թանագին։ Ու այսպեսով Վարդանի հավատքը օրե օր զորացավ, քրիստոնեական հավատքը իրեն զորություն եւ վկայություն եղավ։ Ուրեմն այսպեսով անիկա Գերբոմը պատրաստվեցավ թե հոգեորաբես, թե զինվորաբես փանագով որդերոջը ծարայե։ Ուրեմն Գերբոմը հայը լալ կնշանակի էր, քրիստոնյա լալ եւ հայությունը իրաբես քրիստոնեությունը սկսավ դարացիր մեր ամբողջ Հայաստանի մեջ։ 5-րդ տարուն 50 հայերը երկու խումբերով բաժնված էին՝ արևելյան կողմը եւ արևմտյան կողմը։ Արևմտյան կողմը հույները գկարաբարեին եւ անոնք քրիստոնյա էին, իսկ արևելյան կողմը բարսիկներուն կողմներ եւ բարսիկները արդեն հայերուն վրա իշխեին, բայց հայկական խումբը երկու մասի բաժնված էր՝ մեկ մասը բարսիկին կողմը էր, մյուս մասը բարսիկին հագարակ էր։ Ուրեմն այս տեսակ պարակայի ժամանակ էր, որ մեր հայ քաչերը որոշում արին, թե ինչ պետք է անեն։ Եվ այն ադեն հայերը կկարավարվեին բարձիկներով, բարձվաններով, որոնք թագավորի պես բարձիկին կողմեն թրված էին և անոնք կկարավարեին մեր երկիրը։ Հայերը շատ օգտակար եղած էին բարսիկներուն, շատ պատերազմներուն մեջ այնքան աղվոր հաղթանակներ դարած էին բարսիկին համար, բայց հայերուն պատճառավ էր, որ այդ հաղթանակները դարած էին։ Եվ այդ ադեմբա բարսիկ թագավորներ Հազգերդ II և բարսիկները վախցան, որ քանի որ արևմտյան կողմի հայերը Հունաստանի կողմն են և անոնք քրիստոնյա են, ուրեմն ուզես, որ ամբողջ Հայաստանը իր ցերքին դակլա եւ որբեսի մեկ պետությունը լան, զորավոր պետությունը լան, պետք է որ բոլորը մեկ գրոնք ունենան, քանի որ երբ որ տարբեր գրոնքները լա, դժվարություններ կունենան։ Ուրեմն ադուր համար Հազգերդը նամակ մքրեց, ռովարդակ մքրեց, ասելով որ բոլոր հայերը, հայերը պետք է որ արևաբաշտը լան, զրատաշտական լան, քանի որ խորեցավ, որ նախ եթե հայերը համոզե, այնադեմ միս ժողովուրդները, որ ընդարձալ իր բետության դագն էին, ինչպես վրացին, ասորին, աղվանը, անոնք, որ ասոն քրիստոնյա էին, շատ թյուրին միտելար ասոն ստարձալ պանանելու, գրագաբաշտնելու, որովհետև հայը ամենազորավոր, ամենախելացին էր ասոնց մեջ, ամենաթժվար ուրեմն հայն էր, պետք էր, որ հայը մեմը քրիստոնեությանը վազանցներ, վերջը միս ժողովուրդները արդեն շատ թյուրին միտելար։ Ուրեմն Հազգերդ այս նամակը գրեց եւ գրեց հայերուն։ Երբ որ այս հրովարդակը եկավ հայերուն, հայերը դեսան, որ շատ մեծ նեղության մեջ են, ուրեմն ժողովը կումարեցին, եկեղեցական ժողովը մներ եւ անիկա Փանարավ նախակահեց Հովսեփ կաթողիկոսը եւ հոն ներկա եղան 17 եպիսկոպոսներ, 18 նախարարություններ և նաև Վարդան Մամիկոնյան, քահաններ, վանականներ, և ժողովը տեղի ունեցավ Արդաշատի մեջ։ Ուրեմն ասին, թե ինչ պատասխան պետք է տանք այսօր, նայեցեք թե ինչպիսի պատասխան մտվին, այսօր այս պատասխանը կաթողիկոսը ինքը գրեց, նայեցեք ինչ կսե։ Մեր լուսավոր ու ճշմարիտ կրոնը, որ ցեզի ունայնություն ու փարփաճանք կտվի, մեզ կպատվիրե ձարաներ, հնազանդեցեք ձեր դերերուն, իբրև Աստուծո։ Պատկառ մնալու համար այս պատվերին և ձեր մեծ թագավորության հանդեպ ագնածու, մենք մտադրած ենք մեր կարողության չափով և ոչ թե մարդկային երկյուղով ու երեսպաշտությամբ, որ հատուկ է չար ձարաներու, այլ հոժարագամությամբ կատարել ամեն երբով ձեր հրամանը և ձարայել ձեզի ոչ միայն նյութական զողողություններով, այլ նաև մեր ու մեր զավակներուն արյան քնովը, բայց մեր հոգիներու քյուդին կամ գորուսին համար դուք բնավ մի մտա հոգվիք, բարքևը կամ բադիժը, որ գվախնակ թե գրնակալ մեզի աստվածներեն, դու չսպաղեցնեցես և մի խոսիք մեզի այդ մասին, վասնձի ինչպես որ անգարելի է փոխել երկինքի գարկատությունները, այսպես ալ անհնար է, որ մենք մեր բնիկ կրոնքով տասյարակված ագանց շտանք և համագերբինք այդպիսի հրամանի, այս մասին ոչինչ չգրնանք և գուզենք լսել, ուրեմն ասկեք դեսակ թե կաթողիկոսը կպատասխանի բարսիկներուն։
Բայց մեր հավատքեն սա միան հայտնի լացեզի, որ դարերուն, արեկագին ու լուսնին, հովերուն ու գրագին մենք չենք ծարայեր, ինչպես դուք կնեք։ Մենք չենք պաշտեր երկրի վրա և երկինքի մեջ գտնված այն պազմատիվ արարածները զորս դուք կանվանեք աստվածներ։ Մենք ծանոթացած ենք և անթերթվելիորեն գծարայինք այն միակ ճշմարիտ աստուծույն, որ ստեղծած է երկինքն ու երկիրը և ամեն ինչ, որ գա անոնց մեջ։ Նա է միայն աստվածն ու արարիչը, այն բոլոր բաներուն զորս դուք աստվածներ կգոչեք։ Նա է թագավորներուն թագավորը և դերերուն դերը։ Անոր միայն գվայել է, որ բոլոր բանավորները մատուցանեն իրենց երկրպագությունն ու պաշտոնը, անշուշտ ավելի մանրամասնություններ ալգան, բայց ես ամենը չի կարդացի։ Ուրեմն, գտեսնանք, որ ինչպես հանդուկը նամակ մնե, որ Հազգերդին կրկված է։ Անշուշտ, երբ որ այս նամակը ստացավ Հազգերդ, սոսկալի փարգացավ և շատ անարգված ըսկաց, որ այս ինչ հանդուկը պատասխան է, որ իրեն կրկած է։ Ուրեմն, դեսա, որ Հազգերդ և բարսիկները հայը չեն գրնար սիրով իրենց հետ բոլորը միացնեն և նույն գրոք ունենան, ուրեմն խորեցան, որ միակ պատճառը միջոցը պատերազմով է, որ աս հայերը լման իրենց ձեռք անցնեն։ Ուրեմն այսպես, այս պատասխանին վրա Հազգերդ հրավիրեց այս մեծերը, նախարարները, բոլորը Բարսկաստան, դիզվոն հրավիրեց, որպես անսամբ անոնց հետ խոսի։ Եվ անոնցը սա, որ գամ զրատաշտականությունը գնդունիք արևը գբաշտեք, և գամ ալ, եթե չէ գնդունիր, ձեզ ձեր ընտանիքները, մեծերը, բզդիկները, մալուկները, ամենը չարաչար պիտի չարչարեմ ձեզ և պիտի մերցնեմ։ Եվ աթխումբի մեջը Քարիկեն անունով 15 տարեկան դղամն ալգարքաչ, ասավ, դեր թագավոր, դու միայն Քրիստոսի խաչվիլը գիտես, բայց գիտեր, որ անիկա հարություն արավ և երկինք փաստացավ։ Անշուշտ Հազգերդ չգրծավ ասուր այս հանդունքը պատասխանին թեմը ենալ, քանի որ թագպանը սա Հազգերդ իրեն ծսած էր, որ փոխանակտուք բաշտելու գրագը ելերեք խաչված աստված մը գբաշտեք, բայց պարկ աստուծով, որ մեր աստվածը այո խաչվեցավ, բայց այսօր հարուցյալ է։ Հայ նախարարները տեսան, որ շատ դժվար անել վիճակի մեջ կգտնվին, ինչ պետք ենեն, և իրենք Բարսկաստանի մեջ կգտնվին։ Խորեցան, որ սա մեմը ոտքերին դուրս անեն սա Բարսկաստանին, Հայաստան մտնեն, անգևերջը իրենց սուրովը, իրենց հավատքովը պաշտպանեն երկիրը։ Ուրեմն խորեցան, որ բոլոր միասին ուրանան քրիստոնեությունը և զրատաշտականությունը ընդունին։ Բայց Վարդան անգարելի է, չի համոզվիր, անգարելի է գսել, չեմ գրնար, ես պատրաստ եմ իմ կյանքս տալու և զրատաշտ չեմ ըլլար և իմ Քրիստոսս չեմ ուրանար։ Շատ աշխատեցան, ասին Վարդան, եթե չուզես, շատ մեծ գոտորած պիտի լա, շատ մարդիկ պիտի մեռնին, մեծեր, բզիկներ, ինչ կա, վնասչուն երեսած ուրացիր։ Ուրեմն խորեցան, որ երկու համարներ տան Վարդանի, որպեսի անով քիչը զինքը գաղուցնեն, որ ուրանա։ Առաջին համարը, երկրորդ Կորինթացի 5-րդ գլխում 21-րդ համարն է, ուր գսե։ Վասնս է աստված սանիկա, որ մեղ չեր գիտեր, այսինքն Հիսուսի համար, մեզի համար մեղավոր սևեց, որպեսի մենք անոր միջոցով աստուծո արդարներ նոլանք։ Եվ երկրորդ համարը, որ ասին իրեն, Հրոմայցից 9-րդ գլխում 3-րդ համարն է, որ գսե Պողոս Առաքյալ, քանզի ես ինքս գնախնդրեի նզովված լալ Քրիստոսի է, իմ մարմնի կողման է եղբայրներուս և աստկգաններուս համար, որպես է անոնք պրգվենք։ Վերջապես Վարդան հոժարեցավ, որ երեսանց ինքալ ուրանա, բայց ասիկա մինչև իր կյանքին վերջը խղճի խայտ տվա, որ ինչպես ինքը իր դերը ուրացավ։ Ուրեմն բոլորնալ ուրացան, երեսանց ուրացան, և երբ որ Հազգերդ լսեց, որ ասոնք ուրացան և արևաբաշխությունը ընդունեցին, ինչ ուրախացավ, հարկանք, բադիվ, հարստություն, ինչեր, իրենց թե խոստացավ և թե դվա, ուրեմն երբ որ ասոնք Հայաստան պիտի վերադառնային, մի քանի հոգիներ անոնց մեջ են բադանդ պահեց իր քովը, և մնացածները ղրգեց Հայաստան, բայց առանցին չղրգեց, անոնց հետ 10,000 զինվորներ և 750 ադալ մոգեր, որպես երթան Հայաստանի մեջ արևաբաշտությունը սորվեցնեն, թե ինչպես արևը պետք է բաշտեն։ Ուրեմն աստղումպը Հայաստան չի հասած, արդեն լուրը հասած էր Հայաստանի, որ պաները, մեր նախարարները, մեր մեծերը քրիստոնեություն ուրացած են և արևաբաշտություն ընդունած են և գուքան։ Ուրեմն
բոլոր այդ ժողովուրդը ոտքի ելավ, դե ինչ ասել է, անգարելի է, մենք մեր հավատքին չենք հրաժարիր։ Ուրեմն առաջին սահմանի վրա, ուր որ Բարսկաստանի և Հայաստանի սահմանն էր, առաջին հյուղին, որ հանդիպեցան, անունը Անգ էր, այդ տեղի ժողովուրդը Ղևոնդ երեցի առաջնորդությամբ, ուրեմն ըմբոստությունը հարաճվերին, ուրեմն բարձիկները, որ գուկային գոր հայերուն հետը, ըսկսան անոնց հետ ինչ որ գրնային, ինչ որ ունին, սուր, փայտ, քար և այլն, անով ըսկսան բավական մեծ վնասներ հասցրել բարձիկներուն, ուրեմն այդ բարձիկները տեսան, որ աս հայերը անգարելի է, առ ինչ որ ալնես, նույնիսկ հոժար են մերնելու, բայց իրենց հավատքին չեն թատրիր, նույնիսկ հայ մայրեր, Եվ հայ քույրեր, գիներ, իրենց հարազատները չընդունեցին, ասին, որ չեք կրնար դունքալ, քանի որ ալևս դուք քրիստոնյա չեք։ Ուրեմն այս բանով սկսավ անպաստանությունը, ժողովրդական ապստամբությունը և շարունակվեցավ մյուս տեղերնալ։ Ուրեմն պատերազմը անխուսափելի էր, սակայն ասիկա զուտ գրոնական բնույթուն էր, ոչ թե քաղաքական, քանի որ ուժերը այնքան անհանավասար էին, որ անգարելի էր, որ գարենային իրար հաղթել։ Ուրեմն ասենք, մերն իր խղճի ազատության համար էր, որպեսզի քրիստոնեական հավատքը ապրեր տարեթար։ Ուրեմն պատերազմը, քանի որ անխուսափելի էր և իրապես տեղի ունեցավ, Հայաստանի սահմանները ներս դղմուտ գետի ափին, Ավարայրի դաշտին վրա 451 թվականին, մայիս 26-ին։ Եվ հայերը եկան, դեղավորվեցան դղմուտ գետի ափին, և ինչ էին այդ ամբողջ խիշերը, սաղմոսներով, երգերով, շարականներով, աղոտներով եկան, դեղավորվեցան, և բոլոր խիշերը բադարակով խոստովանեցան և հաղորդություն արին, այո ինչու ասվաներ էին, որովհետև գիտեին, որ ուղղակի մահվան գերտան, քանի որ իրենց ուժերը անգարելի էր, որ բարսիկի ուժերին հասներ և անոնց հաղթեին, ուրեմն գիտնալով, որ իրենք ուղակի մահվան թեմ պիտի գնան, այսպես պատրաստվեցան մերնելու։ Եվ Վարդանը լսավ, քաջ եղեք, Աստված մեր կողմն է, մենք իր Սուրբ Որոնքին ու Հայրենիքին համար կպատրաստվենք։ Նայեցեք, թե Վարդան ուրիշ ինչ խոսքեր ասավ, եթե ժամանակ ունիք կարդամ քիչմա Վարդանի խոսքերը։ Ուրեմն Վարդան գսե, «Պասմատի պատերազմներու մեջ մտածեմ ես, դու գալ ինձի հետ», սկսավ նա, «ավելի հաղթած ենք և քիչ անգամ բարդված, այդ բոլորը մարմնավոր բարձանքներ էին, սակայն, ով որ փախչեր, վատանուն կսեպեր և անողով կապար կսպաննվեր, իսկ ով որ գդրիջությամբ առաջ նետվեր, քաչի անուն կժարանքեր և մեծամեծ պարգևներ կընդուներ, երկրավոր թագավորեն. Մեզ մեր յուրաքանչյուրնալ իր մարմնին վրա կգրե բազմաթիվ վերքեր ու սպիներ, և ցույց տված է քաչակորդություններ, որոնց համար վարձադրված ալ է. Այդ քաչակորդությունները ես կհամարեմ անօգուտ և բարձանքները ոչինչ. Բայց եթե մահկանացու թագավորին համար այդպիսի քաչ արիական քործեր կատարեցինք, հապա որչափ ավելի պետք է ունենք մեր անմահ թագավորին. Եթե դերը մեզ շնորհի հաղթություն, մենք կխորդակենք թշնամին զորությունը և կպարսանաճի շմարդության կողմը։ Իսկ եթե հասած է ժամանակը մեր յանքի վախճանին պատերազմի սուրբ մահով ուրախ սրդով ընդունինք սայն, միայն թե մեր քաջության հետ վատություն չխառնենք։ Կհիշեք մեր եղծավորությունը և գիտեք անոր շարժարիտը, եթե չհասնենք մեր նպատակին, իզուր փոխանաց մի լանք Աստված մարդուց հետ։ Այն, որ կգարձեր, թե ըսկես հիմա նման հակած ենք մենք քրիստոնեությունը, հիմա ահա անգարող է փոխել զայն, ինչպես քույնը մարմինեն։ Եվ երբեք արբիդի չի գարենա, մինչև Հավիդյան։ Մեր գրոնքին հիմա հաստատված է անշարժ վեմին վրա, ոչ այստեղ երկրի վրա, այլ այնտեղ երկինքի մեջ։ Մենք ալ թեև մարմնով երկրի վրա ենք, այլ հավատքով երկինքի մեջ ենք շինված, և ոչ ոք կրնացերք երկարել Քրիստոսի այդ անցերակորդ շինվածքին։ Եգած հասած է ժամանակը, որ մեր առադավորած անունը սրբենք, ուրացության օրերուն իբրև թախծոցը սկավորներ հոգվով և մարմնով դրտմած էինք, այսօր զվարդ ու արդուն սկաստածած ենք հոգվով և մարմինով, դերն է ահա և ոչ մարդ մեր առաջնորդը բոլոր մարդիրոսներու զորակլուխը։ Երյուղը նշան է թերահավատության,
մենք վաղուլ ցերածուցինք մեր մեջ են թերահավատությունը, անոր հետ երյուղնալ պետք է փախչի մեր մտքերեն ու խորուրդներեն։ Քալով ինձի, ես փապակով գնդունիմ այն բաժակը, որուն ցանգացիր էի գանուխեն, և գգրկնեմ Սաղմոսին խոսքը, փրկության բաժակը պիտի ընդունիմ, և դերաճ անունը պիտի կանչեմ։ Ուրեմն այս խոսքերով գրեցանք, թե Վարդան իր զինվորները քաչալերեց, և ուրեմն պատերազմը տեղի ունեցավ։ Վարդան վերջապես գրեցանք, թե սկանչելի երբով ավոր առաջնորդը եղավ, և քաչությամբ իր զինվորները պատերազմին առաջնորդեց։ Մենք սիրելներ փոքրատիվ ժողովուրդ եղած ենք, ամենը շատ երբ որ եղած ենք դիքրան, մեծ են դիքրանի օրով, 7-8 միլիոն եղած ենք, ուրեմն այն խնդիրը ինչ է, հաճախ մեր հայերը գչարտվին և քիչ կմնանք, բայց ամենը շատ 7-8 միլիոն եղած ենք, հիմա շատ ավելի բագաս ենք, այսինքն այս պատերազմի ժամանակ։ Ուրեմն հայերու բանակը կազմված էր 66,000 զինվորներով, իսկ թշնամիի բանակը 300,000 զինվորներով, որոնք շատ կատարելապես զինված, զենքերով և նաև գադաղի փիղերով մեր թանգերում պես, որ ժողովուրդներում վրա երտար և մեծ ավերներ կգործեր։ Եվ այս 300,000 թշնամի բանակի մեջը 60,000 ալ հայ զինվորներ կային, այն հայերը, որոնք, չէ որ մեկ մասը Բարսիկին կողմ է, մեկ մասը Բարսիկին կողմը չէ, Բարսիկին կողմը եղողներուն առաջնորդը, Վասակ Սյունին էր, և անոր բանակնալ, ուրեմն Բարսիկին հետը գվադերազմի հայերուն թեմը, երևակայեցեք։ Ուրեմն ամեն մեկ հայու թեմ 5 հատ Բարսիկ կա, և հայը խեղտս ինչ կրնա անել։ Ուրեմն ավարայրի այս հաշտ բանը, բադերազմը միայն մեկ օր տևեց, և այդ մեկ օրվան վերջավորության Վարդան և 1035 քաչեր իրենց կյանքերը տվին, մինչ Բարսիկներուն կողմ են 3544 ծողեր, անշուշտ ասոս մեջը թավանապող հավատքը ուրացող հայեր ալգային։ Բայց իրենց հավատքով և արյունով զինեցին հաջորդ սերունդները, և հայ զենքը թեև բարդվեցավ անհավասար գրիվի մեջ, բայց հայկական հոգին ոչ։ Անոնք մերան, միայն պատերազմը, միայն թե շարունակվեցավ այս պատերազմը, 33 տարիներ, որով հետև նահատակներուն նվիրումը Քրիստոսի հանդեպ սերը հարություն արավ, և ամեն հոգի խորը սկսան Քրիստոսի հանդեպ ավելի սիրով լեցվել։ Ուրեմն այս պայքարը շարունակվեցավ, և 33 տարիներ տևեց, մինչև որ Վարդանի եղբորը Հմայագի դղան, անոնը Վահան էր, Վահան Մամիկոնյան, անոր օրով նորեն պատերազմ գրին, և 484 թվականին հայերը վերջապես նվարձակի թաշնակիրով իրենք ունեցան խղճի, մտքի և գրոնի ազատություն։ Քանի որ այն ադեմ Բարսիկներուն թագավորը Վաղարշ էր, և ասիկա շատ զորավոր թագավոր մչ էր, ուրեմն երբ որ հայերը հաղթեցին, հայերը իրենք գրեցին թաշնակիրը, որպեսզի Բարսիկ Վաղարշը ստորագրի։ Եվ նայցեք դե թաշնակրին պաները ինչ էին, պայմանները, առաջին, խղճի, մտքի և գրոնի ազատություն, և ասկա Բարսիկը պիտի ստորագրի։ Ադրուշաններու չնչում, վերատարած հայ նախարարներու բոլոր իրավունքներուն և առանձնաշնորհումներուն, և աչարության չնչում հավատացուրացներուն հանդեպ։ Այո, թե պետք քաղաքական իշխանության և անկախության չդիրացավ հայերը, սակայն խղճի, մտքի, հավատքի ազատություն ունեցավ, այսինքն Bill of Rights մենք ունեցանք 484 թվականին։ Ինչու արդյոք, դագավին գհիշենք, 1567 տարիներ է իվեր, այո, որովհետև հայը ունեցավ խղճի, գրոնքի ազատություն։ Բարսիկը քիծար, որ անգարել էր հայը զենքով չի գրնար արևապաշտ դարձնել, և նույնիսկ Բարսիկ մոգպետը ասաց է, եթե ասվածներն ալ օգնության կան, անհնարին է մոգության օրենքները գադարել հայոց մեջ։ Մարդիկ, որ ոչ միայն արդախին թշնամիներուն, այլ և իրենց մոդիկներուն, մերձավորներուն ալ չեն խնայեր, որ ոչ կաբանքները գզարհուրին, ոչ տանչանքները գվախնան, մահը կյանքի ավելի նախամեծար կհամարեն, ով կարող է անոնց թեմ կանգնել։ Այո, հայերը նախապես հեթանոս էին և ճաշակած էին հեթանոսության բարաբությունը, բայց մեմը, որ դեր Հիսուս Քրիստոսը ճանցան, քիծան թե անիգայը ճշմարիտ աստված է, որովհետև Հիսուս էր միան ասավ, որ ես եմ աշխարհի լույսը, և ասավ, ես եմ ճշմարտությունը և կյանքը, և ասավ, ես եմ հարությունը ու կյանքը, անոր մեռնի, անոր կհավատա ու մեռնի, թեև մեռնի,
պիտի ապրի։ Ուրեմն այս վարդանանց պատերազմը ոչ թե միայն հայ քրիստոնեությունը պահպանեց, այլ նաև ամբողջ մերձավոր ալևերքի քրիստոնեությունը պահպանելուն քոյությանը պատճառ եղավ։ Ուրեմն հայերը եթե մեմ ուրանային եւ այնատեն բարձիկին ենթակա լայն եւ զրատաշտականությունը ընդունեին, երկու թարերի ետքը արդեն բարսիկները արաբներուն հետ պատերազմեցան, արաբները հաղթեցին եւ իսլամությունը այնատեն բարսիկներուն բարդացրեցին։ Ուրեմն եթե մենք երկու թարեր առաջ մենք բարսիկին հետ միասին եղած լայն զրատաշտականություն ընդունած լայն, ուրեմն մենք հիմա իսլամ դիր լայն, իսլամներ դիր լայն եւ մեր անունը ալիևս մի անպատմության մեջ պիտի հիշվեր։ Այո, աս հերոսական պատերազմի միջոցով մեր ազգը դագավին քոյ է, եւ դագավին հայ է, եւ դագավին քրիստոնյա է։ Այո, մենք պատերազմը գործընծուցինք, բայց շատ ուրիշ ճշմարտություններ, քերեցքի բաներ, օրդություններ մենք վայելեցինք խղճի, գամքի եւ հավատքի ազատությունը։ Նաեւ հայ քաղաքագրությունը գործստե փրկվեցավ վարտանացի միջոցով։ 5-րդ հարուն քանի ասինք մեր ոսկեթարն էր, հայ ազգը զարթոնքի մեջ էր, վարդանանք մեծ արժեք ունին, որովհետև այս ծաղյալ քաղաքագրտությունը չի գործվեցա եւ փճացում է։ Այո, վարդանանք մերան, բայց մեր մշակույթը, մեր դպրությունը, մեր քրագանությունը, մեր լեզուն եւ մեր քաղաքագրտությունը չի գործվեցա եւ անիգա դագավին գաբրի։ Ուրիշ բան մնալ, հայկական սովորությունները, ընդանեգան սրբությունը, մաքրությունը անիգա անուտ պահպանեցին։ Եթե բարսիկներուն հետ խառնված լային, բարսիկները նկարակրով շատ ինգած էին, ընդանեգան սրբություն չկար, խարան ամուսնություններ, ամպարոյություն օրենք դարձած էր, պազմագնությունը հասարակ, սովորական բան էր։ Եվ երևակայացեք, հազգերտ երկրորդ թագավորը բարսիկ իր իսկ հարազատ աղջկան հետ ամուսնացավ եւ վերջնաս ինքը մերցուց, անակու դեսակ թե Փարեգանություն չի գալ բարսիկներում մեջը։ Ուրեմն այս պատերազմը պատճառ եղավ, որ հայկական աս փարի սովորությունները, մաքուր սուրբ սովորություններն ալ բահվեին։ Արդյոք ի՞նչ էր քաղտիկը այս մեր քաչերուն, այս հերոսներուն։ Մեկ քիշեր մամի ճարտու հերոսներ դարձան ասոն։ Ի՞նչ էր, որ իրենք ընդրեցին մահը Քրիստոսով, քան թե յանքը առանց Քրիստոսի։ Ի՞նչ էր պատճառը։ Այո, պատճառը, որովհետև առաջին թարուն հայուն ամենասիրելի այդ քիրքը աստվածաշունչը եղավ, եւ անով գսնաներ եւ գտածտ երակվեր, Քրիստոսի ցուցած կյանքի բարձր չափանիշտ էր իր աչքին արչեւը, եւ Քրիստոսի խոսքը գուզեին սորվիլ, ոչ միայն սորվիլ, այլ նաեւ ապրիլ, դեր Իսուս Քրիստոս էր իրեն չափանիշը։ Անոնց տները թարցած էին սրբավայրերու, ուր մանուկներ աստծո վախովը գտածտ երակվեին։ Բալադենը սկսար, մինչև հետին խեղճուկը, մեծ փապակ կար աստծո խոսքը սորվելու եւ ապրելու։ Քանով մեզի այսօր, մենք ինչ կսորվեցրենք արդյոք մեր նոր սերունդին, ինչ հերոսներ կտնենք արդյոք անոնց արջև, ինչ իդիալներ կտնենք։ Վարդանան սերունդին մեզ արդյոք մեր ներշնչման աղբյուրը ավետարանը եղած է, Քրիստոս եղած է։ Այսօր Վարդանի նման քրիստոնյաներու եւ հայերու անհրաժեշտ պետք ունի մեր ազգը։ Պետք ունենք վարդաններու եւ նոր վարդաններու, որոնք սիրեն Աստված եւ վստահին անոր, որոնք սիրեն իրենց ազգը, հայրենիքը եւ քուրքուրան ու հարգեն զայն։ Մեր նախնիկ իրենց քրիստոնյական հավատքը, ազատությունը, քաջությունը եւ ասպետական ոգին իբր ժառանգ կանցեր թողած են մեզի իրենց արյանքինով։ Մենք անոնց ճանաչորդները արդյոք կպատմենք եւ կպահենք քուրքուրանքով եւ կփոխանցենք հաջորդ սերունդներուն։ Այսօր Ար Աստված փառապանության եւ շնորհակալության օր է, որ մեզի շնորհած է նախահայրեր, նախամայրեր, վարդաններ, զինվորականներ, եկեղեցականներ, գիներ, որոնք եղան քաչ, հավատարիմ, հավատքի դեր, նվիրված եւ ծառայասեր։ Չլանք միայն վարդանանց տոնողներ, այլ ընլանք նոր վարդանանցներ երդողներ, ընտանանք անոնց շավիղեն եւ վարբահենք անոնց կողմէ մեզի փոխանցված քրիստոնեական ճահը, եւ մենք ալ մեր գարքին փոխանցենք այդ ճահը հաջորդ սերունդներուն։ Դերը դա, որ այդ վարդանի եւ իր ընկերներուն հոգին
դա գավին շարունակ է մեր մեջը եւ մենք ըլլանք իսկապես Քրիստոսի անվեհեր զինվորները մեր հավատքը չուրանանք եւ դերոջը համար ապրինք եւ դերը փառավորենք այո մեծ շնորհքի ասիկա որ դերը մեզի դավ քնչեմ շնորհակալ եմ այո երկնավոր հայր որ քան շնորհակալ ենք որ քո փողրմությունը մեր ասքին թարերը եւ դվածես շնորհակալ եմ որ դեր որ մենք վայրած ենք քո սերդ քո փողրմությունը յանքի ամեն տեսակ վիճակներում մեջը այո դերը շատ անգամ մեր ժողովուրդը իրենց արյունը թափեցին, որովհետև չուզեցին քեզ ուրանալ, ուզեցին հավատարիմ մնալ քեզի։ Դեր Հիսուս, գիտեմ թե դու օրտնած ես եւ պիտի շարունակես օրտնել, եւ դուր որ ճշմարիտ վկաներ ըլլանք, ով դեր մեր շուրջը գտնողներուն աղ եւ լույս կարենան քննել։ Օրտնի ամեն մեկս, ամեն։